կոնկրետ Դիլիջան ազգային պարկում աշխատավարձերը եղել են 70-75 հազար դրամի չափով, տեսուշների այժմ կազում են 140,000-145,000-ի մոտ, ավել պակաս միգուցե հստակ թվերը չասեմ։ Ես ինքս անձամբ կարծում եմ, որ ամուրսարի ծրագրի ազդեցությունը ջրային ռեսուրսների վրա դա հիմնական հարցն է և հիմնական խնդիրն է, որը որ պետք է ուսումնասիրվի, սակայն պետք է մի քանի պարզաբանում անեմ գործընթացների հետ կապված։ Ըստ Հայաստանի Հանրապետության օրենսդրության շրջակա միջավայրի ազդեցության գնահատման գործընթաց իրականացնում է նախաձեռնողը, այսինքն դա կլիներ Ամուրսարը, Զանգեզուրը, ցեմենտի գործարան, թե որևիցե արտադրամաս, նրանք իրենք են շրջակա միջավայրի ազդեցության գնահատումը գրում, իրենց ազդեցությունները ներկայացնում, հետո փորձակնական եզրակացության։ Ըստ էության Ամուրսարի ծրագիրը, որը որ շրջակա միջավայրի ազդեցության գնահատումը իրականացվել է բազմաթիվ ինստիտուտների կողմից, ծախսվել է հսկայական գումարներ, եզրակացությունը տվել է 1 փորձագետ։ Ընդհանրապես փորձակնական եզրակացություն տրամադրող այդ պողակը ունի 5-6 փորձագետ, և մենք հեռու ենք այն մտքից, որ այդ փորձագետները ունեն բավարար գիտելիքներ այդ բազմաբնույթ և տարբեր ուսումնասիրությունները որակական և բովանդակային առումով գնահատելու։ Մի քանի զուգահեռ գործընթացներ են գնում, մեկը դա բնապահպանական ընդերքի տեսչական մարմնի ստուգումներն էր, սակայն այդ մտահոգությունները, որ նշվում էր, որ տեսչական մարմինը ջրերի վրա ոչ մի բան չէր հայտնաբերել, կենտրոնացել էր բույսի կամ կենդանու վրա, սա իրականում ձևախեղում է որոշակի չափով, որովհետև կազմակերպությունը ամեն դեպքում դեռևս չի գործում և չի շահագործումը չի իրականացնում, և ի սկզբանե պարզ էր, որ ջրերի մասով այս շեղումներ որոշակի նախատեսված փոփոխություններից և այն և այլն չէր լինելու, այսինքն այդ մեղադրանքները, որ հնչեցվում են տեսչական մարմնի հասցեին, որ ինչու ջրերի վերաբերյալ որոշակի բաներ չկան, որովհետև գործունեությունը չի իրականացում և շեղումները պետք է լիներ գործունեության և նախատեսված փաստաթղթի հետ կապված։